Արցախը տա մենակ բլոկադան ու պատերազմը չլինի։ Ես չի այնտուսի մեկա որպես կոլխոզաշենի պատվավոր քաղաքացի հավաքալու որոշմամբ։ Վերասիմ երբե պատկերացամ ես դասատու եմ գործնա սոտա, մենք Արցախից խոխայինք, խոխայալ մեր տեսադաշտում ու հյուր կողք մուտիզմ առաջացա խուսելիս չլա խոխան վախից։ Ոնց կպատասխանից այն խոխան վեր, քեզ պատասխանե հարցնե ասե բախես տեղնք խե օնիկ վեճ Արցախը։ Փոդքասթ ստիկած դու էլ սկաց։ Մարիամ, քաթանինք։ Քաթանինք եւ այսինք վեր սորմը զտե ամենասպասված քաթերից մեկն է, որովհետեւ մեր հյուրին էսա 2 տարի է հրավիրում, ինքը անընդհատ երկրից դուրս է ինում։ Սոր մեր զարգացած հյուրալի։ Աշխարհ տեսած, պեն արեմուտքում տին, ասում արեմուտքում սվերած, արեմուտք սվերա, թե Եվրոպա։ Եվրոպա։ Եվրոպա կրթություն ստացած են մեր գրողների կյանքը։ Կենսագրությունը իլալ ասա Ժնևում կրթություն է ստացել, մենք մեր հյուրն էլ է շատ տարբեր տեղեր կրթություն ստացալ ու մենք էլ եկալ ու շատ կարևոր առաքելությամբ զբաղվում, բայց այդ մասին իհարկե հետո ենք խոսլական։ Ձեզ ներկայացնում Աշոտ։ Հա, դե բա ինչ, մունք վեշ մի շնորհակալ չեք։ Եվ հունցը միշտ եթե սկսում ենք շնորհակալությունների տարափը, շնորհակալություն հայտնենք Շունչ բրենդին, արցախյան, եւ եթե ավելի ստի լոկալիզացնենք Հադրության, վերը վերմազ նվիրալա այս սիրուն շապիկն են, ստի ասած մեր բարտերային համագործակցության արդյունքն եք դուք տեսնում։ Դուք էլ եթե սիրում եք ամենայն արցախյանը ու որակյալը, որովհետեւ շատ լավ մատերիալ ա դուզում ասում։ Ու շատ տաքուկ ա պահում ես, նույնիսկ ես սրտավը։ Եվ իհարկե շնորհակալ ենք ձեզ վեր մտնը հետ եք, վեր եշում եք, վեր թեկուզ լայքում եք, որտեվ նույնիսկ դա շատ օգնում է մեր կոնտենտի առաջ խաղացմանը, եւ մեկնաբանությունում էլ վեր, մեկնաբանություններում էլ եթե ակտիվ ինիք, էլի շատ օգնած կինիք։ Իսկ եթե հավանիք մեր այս եթերը հրաշալի մարդու հետ, ապա կարիք նաև տարածիք ձեր ընկերների ու հարազատների շրջանում։ Շնորհակալություն բոլոր նրանց վեր, նաև մտնը հետ են Patreon-ում կամ Ռեարմենիում, որովհետև հենց այդ մարդկանց շնորհիվ ա վեր մեր քաթերը կայանում են։ Կայանում է։ Էկրան միացրած չի։ Ցենտա Մոնիկի միացնա։ Վեշ մին հասկանան չի։ Սոր մեր հյուրը իմ ջինանչած ամենապայծառ դեմքն է Ասկերանի, պայծառ է նա համաձայն եք։ Լրիվությամբ։ Երիտասարդ ու շատ կարևոր գործունեությամբ ա զբաղվում։ Աշոտ, ուզում մի խրեք սկսինք նախ Ասկերանից պատմից, հետո անցկենանք ստի հերթավ, թատում ենք ինչավ զբաղվում ու ինչս լալ ունեիս ամենադժվար պահերին Արցախի։ Միհենք, ես ուզում պատմից դու ձեր քաղաքի մասին, հունց ես հիշում Ասկերանը, օրինակ ես վեր ասում Ասկերան, հիշում եմ կանաչ դարպասն է, ու դա երևի ամենակոլորիտայինն է Ասկերանի մասին, ու վեշ մի տեղ յուր նման պեն իլել չի, հունց վեր Ասկերան։ Դու հունց ես հիշում։ Նախ բարև ձեզ, շատ շնորհակալություն վեր հրավիրալըք ու կներեք վեր ստի դիժեր ստացվից իմ կյալս, բայց շատ ուրախ եմ վեր ձեր տաղավարում, որտեվ ձեզ երկար ժամանակ ա հետևում եմ ու ձեր քաթերը մեծ հաճույք եմ սկանում ու նաև Բարբարա Խուսելի ևս մեկ առիթ ա։ Ասկերանը ես հիշում որպես շատ փոքրիկ տիմին տեղ, վեր շատ հարազատ ալալ ինձ հետ է, որովհետև իրան փոքրությամբ ինքը շատ մեծ դեր ունեցավ իմ կյանքում։ Ես հա ծնվել եմ Ասկերան, բայց Ասկերանի վերևի հատվածում, Խլոժբաղ են կոչում այդ թաղամասը, ավելի կոնկրետ Ֆինսկի դոմիկներումը մեր տները, նու կոնկրետ մեր տունը թի չի լա, բայց կողքի տները մեծ մասամբ ֆիննական ձևով են լա կառուցված, փայտից։ Մարտունի էլ ա, էլ տիմին թաղ վեր Ֆինսկին Բայց մերը քարից ա լա, դա թե համ Ֆինսկի դոմիկները մենք լա գնալից, համ Ֆինսկի դոմիկ չի լա, մերը։ Ու Ասկերանի իմ մեջ տպավորվել ա հենց այդ իրան կոլորիտը, որ ինքը շատ փոքր ա, բայց նաև շատ մեծ հարազատության զգացում ա քեզ տամ։ Աշոտ, մինչև մտի քաղաքն է տեստանի, քեզ էդ է փոքր ա ելել, բայց Ինձ էդ է միշտ քաղաքն է սվետաֆոր ա ունի լա, որոշվել ես մտածակոչի, իսկ Ասկերանը սվետաֆոր չի լալ, դա շատ տի առանձնացնեից ա լի։ Մոզ մինը իլել ա, ցզի էլ չի լալ։ Մարտունի գոնե մինը իլել ա, մոզ էդ էլ չի լալ։ Ու այդ սվետաֆորի պակասությունը արդեն իսկ փոքր ա թվալից լի, բայց ի հակադրում ընտրան նաև ես հիշում եմ շկոլը, որ ինձ էդ է իլալա, մենք էլ վայ հետում հիշում, լավագույն դպրոցներից մեկն ա ելալ, ու մեր շկոլը մոտ 400 խոխ են կլասվելից այդ վաղ, ինքը բավական մոտ ա թվալից լի, բայց էդ էլ պիտի ասեմ, որ դա քաղաքի միակ դպրոցն ա լալ, որիշ դպրոց չի լալ, ու վեր օրինակ գիտեմ իմ տարեկակիցներս Ստեփանակերտ է ասեց նա դու շկոլա նս դու շկոլա ինձ դա միշտ զարմանալի է լա թվեց միակ շկոլանում հա դի ու դե Ասկերանը նաև շատ տպավորվում է ինձ իմ մեջ մեր եկեղեցավը Ասկերանի Սուրբ Աստվածածին եկեղեցին ու նաև դե մեր կրեպուստը, հենց կրեպուստ պիտի ասի։ Այո, մունք Մայրաբերդը, Բերդը Ասկերանա կրեպուստ ենք հլասելից, Բերդի կողքի տարածքը կրեպուստ են թաղերն ենք հլասելից ու հենց այդ կրեպուստն է նաև միշտ տպավորված լալ իմ մեջ, որ մարդ կա ասում է Ղարաբաղ հիշում է տատիկ պապիկը, ես որ ասում Ղարաբաղ կամ Արցախ, իմ մտքից առաջինը կամ Ասկերանա Բերդը։ Հատա այդքան մեծ տպավորություն է թողալ ինձ իրա։ Դե բայց սի դրանից էլ իմ մանկությունս միշտ անցակած Ասկերանա սարերումը, ծմակներումը, կետերումը, իշնորի պապուս, պապուսի էլի զբաղմունքների, ձկնորսության, գիտեմ կամ ծմակը քինակը միզուկ քաղել եւ այլն, դա դե նաև դիմ հիշում վեր շատ մեծ անտառներ ալ անդեղ, շատ մեծ բնություն ալ ու նաև դիա տպավորված Ասկերանը։ Իսկ Աշոտ, 20-ից առաջ ու հետո Ասկերան հինչնա քիզ էտի փոխվալ, հունցը սկսալ եշել, մինչև էդ հունց լաշես, հետո հունց եշել։ Ես համեմատաբար ավելի փոքր սերունդի ներկայացուցիչ եմ լի ու ես վեր ծնվա մեզ միշտ ասան, օրինակ դուք ապրում եք կոնֆլիկտային տեղ, կոնֆլիկտի զոնա է Արցախը, բայց ես դա երբեք զգացալ չեմ ինձ այդ ինչ է նշանակում, մինչև ընդհուպ մինչև 16 թիվը կասեի, ու 16 թվին ես շատ լավ հիշում ապրիլյանը վեր պրծալա մինչև մայիսը հələ շարունակվեց այլ այդ դեպքերը ու ես հիշում մեր տանը իշից ընկլալ դեպի Աղդամ Ուխտասարը այն գնում ու դղան շիլկան թխելից ելել ու դա առաջին այդ պատերազմի հետ զգացողություններս ելել։ Ու 20 թվից հենց դա է փոխվել ինձ հետո, որ 20 թվից Ասկերանը արդեն դեռալա սահման ու այդ Ուխտասարը որ այդ սարը անցկնայից ընկլա քինայից Քերյան ստոն Ուխտասար, մենք պրոստը անանցանելի տեղ ալալ ու սահման ալալ, շտեղի ես կարել չեմ քինամ կյամ, ինչը շատ տարօրինակ ալար սկզբից ընկալել, որովհետև մուք միշտ Ասկերանա տանկան անցկնա, այսինքն լա քինա, այսինքն լա կետեն ղրաղը, դեռ Լաչին ղու ենք լա ասելից կտրած թումբ են տակը, մենք տապատար անհասանելի ալի լել ու 20 թիվը շատ բենափոխանև է տեսանկյունից։ Բայց ընկալման առումով Ասկերանը նաև իմ մոտ տպավորավ որպես հյուրընկալ քաղաք, բախտի բերումով, ոչ ցանկությամբ իհարկե, բայց մունք Ասկերան նաև հյուրընկալ ենք բազմաթիվ տեղահանված մարդկանց եւ Հադրութից եւ Ասկերանի վերին եթաշրջանի գյուղերից ու այդ մասով էլ բավականին էլի տպավորիչ արա, որ Ասկերան վերջապես նոր մարդիկ ենք տեսնում, ինչը միշտ չի լի, լատի 2000 հոգի բնակչություն ունեցող քաղաքում լոխ հյուր գիտայից ընկլա մինչև 20 թիվը նոր մարդիկ են եկալ։ Դի, էտա փոխվալ հիմնական 20 թվից հետո։ 20 թվին, երբ մարդիկ են եկալ տարբեր շեներա վեր արդեն մնացան Ադրբեջանի տիրապետության տակ, ստի մտածեի ուսումնան ինչ են ապրում այդ մարդիկ վեր թողան ամեն ինչ ու եկալ, արդյոք մտքավդ անցակացալ այն վախտը վեր կարող է կյա մի օր, դե դու էլ աշխարհ տեսած տղա ես ախրը, կարող է կյա մի օր վեր մուքել ընկ այդ ճանապարհը բռնալան կամ մի օր կյա վեր մուքել ստիպված ենք քինա մեր տոնը թողենք քինանք։ Պատար դիժեր հարցը ստամ, որովհետև գիտակցական մակարդակում իհարկե միշտ խուսափալ ենք դրա մասին մտածելուց, բայց ես վեր հետո եշում 20 թվից սկսած իմ բոլոր որոշումներս կապված արալ հենց այդ ենթագիտակցական վախի հետ ու դրա ես 20 թվին որոշում կայացար, պիտի ես կյամ Ղարաբաղ, պիտի մնամ Արցախ, պիտի գիտեմ զբաղվում եմ գործունեությամբ, ինչա զբաղվալում ու հա միգուցե ենթագիտակցություն այդ հարցը լալ անդադ պավեր, վсё պավեր էլինի վեճ ու ես հիշում Հադրութից իմ ընկերներից մի նհդ մհտ է Կարմիր շուկավը քինամ ենք դեպի Մարտունի ու ինքը Հադրութից է, հենց Կարմիր շուկայի այդ հղացը վեր պիտի քինա Հադրութ, այդ մասան կապած է, մոտ այդ դեմ չում կացալ հարցամ, ասամ պատիժեր չի կզտվի, կյամը ստաղավ ստիանց սկենում, ամեն դնում քինամս ինգիդամ, ինքը այդ վաղտ աշան այլ գործնելից, ասա դե ինչ պիտի անիմ տիժերը, հա, բայց ինչ կարել չում մինա քինամ, պիտի ստի քինամ լի, ու այդ նույն զգացողությունը ինձ լալա որ վերջերս կեցամ Գորիս, հսամ Գորիս տեսալ ու նույն այդ պահն եմ լի հիշա, ասում ինչ մտածալ է այդ մարդին տիժեր հարց տու այդ պահին, որ մենք քեզ մին այդ հարցը տատումց կարձագանքից ու դե տեղա եկալ այն գիտակցություն ինձ մոտ, որ շատ հարցերում դու ինչ է մի պեն զգում չես մինչև ապրում չես ու ինչքան էլ մունք այսինքն Հադրութեցուց Ասկերանցուց Շահումյանին եւ այլն, հա, Քաշաթաղի շրջանի ժողովուրդին լավ ենք վերաբերվել կամ փորձենք լավ վերաբերենք, դա չի, որովհետեւ մենք զգում չենք այն ինչը մարդը զգացալ է։ Ու տա լրիվ նորմալ է, մենք երբ որ ես տա պրոյեկտում իմ շրջապատի իրավ ես խոսում, ես տեղահանվածում, կարող եմ մարդինը վեր պրոստը հա ապրումակցի անց կնա, բայց ինքը մինաց գլան չի տրատակեն ինչում ես ասում։ Ու տա ես եկամ այն եզրակացության, որ նորմալ է, որ մարդիկ քեզ հասկանում չեն լի այդ տեսանկյունից։ Հա, ապրումակցումը կա, բայց պատկերացումը կարող է ինի վեճ։ Ու տա նորմալ է։ Ու հենց հարցիդ պատասխանել եմ նորից, գիտակցական մակարդակում երբեք դա իլալ չի լի, որ հեսա պիտի թողենք դուս կյանք, բայց ենթագիտակցորեն, հա։ Ու նաև ինձ էդի շատ տիժեր ելել կամ այդ նույն գիտակցմանը, սկզբից ինձ թվա էս այլ թա, բայց ինչ կա չհասկանալի, բայց ոնց կարող է հասկանան վեճ, ու շատ դետի երկան ժամանակ ա ելել պետք վեր ես հարմարվիմ այն մտքին, վեր իսկապես մարդը կարե եւ հասկանա վեճ։ Ու հետո հիշում եմ, բայց ես արդյոք հասկանալիս ում իրալ հադրութեցուն, ինձ թվա էս ալալ են վախտը, վեր ես հասկանում եմ, բայց հետո արդեն երբ դուվս հայտնվում այդ սիտուացիում, հասկամս վեր չէ, դրան հետի պետք է այդ ճանապարհը անցկացած, իհարկե, ասում է, Աստված մի արասցե էլի մարդիկ անցկենա նման ճանապարհ, բայց այն վեր մարդը երբեմն ասում է, ես գիտում չում դու ինչ ես զգացալ, բայց ես քեզ ապրումակցում եմ, այդ շատ օգնում է վերականգնվելի հետի, որտեվ շատերի մենք թվում է ասում են, դե անցալի կացալ, մի տարին էլ անցկացավ, երկու տարին էլ, շատ շատ ստիժիրանում բացատրից վեր խեա, քիզետի հակառակը ավլի տիժիրացալ, դե քանի վեր տիժեր թեմաներից խոսեցինք, ուզում նաև բլոկադի շրջանից խոսենք, որովհետև այդ ընթացքում դու ևս Աշոտ Արցախում ակտիվ ես ելել, ուզում մի քիչ պատմես հիմնականում ինչ ուղղություններով։ Բլոկադա ինձ հետ է մի քանի փուլերի ալի բաժանվա, որովհետև հենց ստացվա որ ես բլոկադան երկու կողմից ճաշակալ ճաշակալ իրոք ճաշակալ ալի տա ելալ ինձ հետ է, բայց եւի մի փոքր էլ ավելի առաջ պիտի գնամ դեկտեմբերի 3-ին, երբ որ առաջի անգամ ճանապարհը փական 2 ժամով, 3 ժամով, ես էլի իլալում ճանապարհին ու իլալում Երևանից Ստեփանակերտ գալու ճանապարհին Լիսագորի հատվածում ընկլավ էր կապան առաջի անգամ։ Դրանից հետո մի շաբաթ հետո ես նորից Ստեփանակերտ գնամ Երևան, կոնֆերանսի իմ գնամ միջազգային ու ճանապարհին սկանում էր փակվալա ճանապարհը։ Իսկ այդ ժամանակ ես ուսուցիչ մոլալ աշխատելիս, լիքը պատասխանատվություն ալալ ինձ հետ իրենց տարվա վերջը, կիսամյակայինները այս այնա, բայց ես կամ հսնում Երևան եւ կամ չում գնամ տուն։ Ու բլոկադան հենց դիեր սկսում է ինձ հետ, որ ես հակառակ կողմիցում ավելի ծանր սկսալ տանելը ու իրոք դա շատ ծանր ա լիլ ինձ հետ, համ այդ պատասխանատվության զգացումից, համ վախից վեր կարող ասա, վсё, վերջն ա, կարեմ վեճ էլ գնամ։ Ու միշտ ինձ թվում է հենց այդ ստրեսային վիճակում ա մարդը սկսում ինչ որ մին կարևոր բենա զբաղվելը։ Ինձ հետ այդ կարևոր բենը երևի լալա ցույցերը, ստեղ տարբեր ցույց ենք լա կազմակերպել, դու զախրեք մարդիկ ենք լա, բայց նայեց ենք լա մին բեն վեր հինգ լի տպավորություն թողել վեր իրոք հարցին ուշադրություն ա պետք։ Ու նաև խոցնոտում լա գործունեություն որ Գորիս են մնացած, այսինքն Երևանակեցամ Գորիս, դասավանդի իննատելի դեռ գործ ընկրա խոցնոտ դասերի բաց թողնի առումով, մինչև այդ խոխեկի ետքեցա, հա։ Ու հետո շատ հոգեբանորեն տիժե վիճակում եմ լա ես, ինձ հետ շատ անհասանելի ու անհասկանալի հալալ այդ սիտուացիայում ես որոշում կայացա, որ ամեն գնով ես պիտի գնամ Ղարաբաղ։ Ու տիելի լարա ես հունվարի վերջին եկամ Արցախ, եկամ բլոկադա ու առաջին բենը որ բլոկադայից հիշում, եկամ սա Ասկերան, տեսա լույս չկա։ Տարօրինակ արա։ Հա, ինձ հետ է պատահ տարօրինակ ա, որովհետև ես մեր տոնը երբեք դի տեսած չեմ լի, զգացած չեմ լա։ Ու անդադ ուզամ ասում, այդ լույսը միացեք, այդ լույսը միացեք, բայց ի հակադրում դրան ես եկալ չում տեսալ մերունք սոված, ես եկալ չում տեսալ ամեն ինչը շատ վատ, հա, այդ տեսանկյունից վատ չի լել։ Ու այդ ինձ դե հալա նոր ա իլել։ Դե հա, բայց ես վերստում էլ ինձ հետ Դու ավել փիս լա պատկերացնում։ Ես դաժե հիշում մեր Դավիթը վիդեո նկարալ, ինչպես է Աշոտը պատկերացնում բլոկադա։ Ու իբր սոված այնպես չկա ու հետո ցույց ա տամ ինչպես է իրականում դեռ ախտիացներ ապեցանում ես, հա, դի այդ զգացումը իլալ չի լի, եկամ նորմ հասկացա։ Բայց ես նաև պիտի ասեմ, որ բլոկադայի այդ շրջանը, որ ես եկալում, ինձ դա շատ լավ անցկացավ մինչև առնվազն ամառնը, որտեվ ես իլալում 12-րդ դասանի դասղեկ կոլխոզաշենում, ինձ դա շատ կարևոր տարի ելել, խոդս դա կարևոր տարի ելել, մունք բազմաթիվ ծրագրեր ենք իրականացրել, չնայած այդ դժվարություններին մի շատ լավ վերջին զանգ ենք կազմակերպալ, մունք լավ ուրախացանք այդ ժամանակաշրջանը մինչև Ես ֆեստիվալն են ելում հիշում։ Ես քեցալում։ Այո, մունք հյուրեր ենք ունեցալ շատ։ Ու բայց վեր ամառն արդեն եկալ է, ես պրծալում կոլխոզաշենի գործս քեցամ Ասկերան ու իրավիճակը սկսա շատ վատանալը, այդ ժամանակա որ ես սկսալում մի փոքր ավելի ակտիվանալը օնլայն տիրույթում, որովհետև դե անգլերեն գիտակցումը լար, անգլերեն նյութերը քիչ ելալ ու փորձալում որոշակի բաներ պատմում լի ինչ ա կատարում, ուտի սկսամ Instagram-ա պատար բլոգ անելը ու ընդհանրապես նորություններ պատմել, էլի, դա ինչքան բլոգ չի լար, ինչքան ավելի շատ նորություններ ինչ ա կատարում Արցախում, որովհետև նպատակ չի լի երբեք մեր ցավի իրա ինչ որ բլոգ սկսես այդ տեսանկյունից։ Ու իրազեկում այն, հա, իրազեկում։ Բայց ինքը քու կարծիքով էֆեկտիվ է, այլ հվակվալն մարդիկ դրան իրան։ Եթե այս հարցը ինձ 2 տարի Ես նկատի եմ դրսից։ Եթե այս հարցը 2 տարի առաջ տայիր, կասեի չէ։ Հիմա վերստի պատահ հետո մի հիշում, էլի կասեի չէ, բայց էֆեկտիվության մասով հիմա օրինակ համեմատում Գազայի հետ։ Սաղ աշխարհը գիտում է Գազա ինչ է կատարվում, այդտեղ փոփոխություն կարելի ասած չկա լի այդ տեսանկյունից։ Դա դե մզ միշտ այդ ներքին խռովվածությունը իլալ է Արցախապես վեր։ Ոչ մինը խոսում չի մեր մասին, ոչ մինը գիտում չի մեր մասին, ոչ մինը ուզում չի խոսել ու մենք վերստի հետ ես հիշում, ասում ես լավ, բարի խոսեին, էլի ստին է, լի։ Գիտեմ ինչ կփոխվար։ Դա դե դա ավելի ցավոտ կլինի։ Հա։ Այն ինչ ինձ ակախված է, էլի իրազեկիմ ըրալում, թա հետո ինչ ա տռալ։ Այդ խոսակցությունը ընկերներից մոտելում ունեցա շատ մոտիկ, լի, վեր ասանք, իրանք ասան, բայց ամիս չենից տա, մզ նկարում էլ, մունք ուզում չենք սարվա եւ այլն, ու հասկանալի է տա, նաև ես լավ հիշում Ասկերան մի անգամ հարցի հերթում ուզա նկարեմ, ժողովուրդը փիսալան անից ոչ հանկարծ տիպեն, ու ես տա էլի նորմալ ընդունա, որտեղ մարդը ուզում չի իրան տառապանքը, իրան ցավը աշխարհը տեսնա։ Հատկապես 23 թվից հետո Արցախի մասին խոսեց, անդադ խոսում ենք բլոկադա, պատերազմ, զոհ, պայթյուն, ինչը նորմալ է եւ դիետ պիտի լինի, բայց նաև պիտի ընդունենք, որ Արցախը դա մենակ բլոկադան ու պատերազմը չլինի, որտեղ մենք դեռ շատ մեծ կյանք ունենք ապրած, շատ մեծ հիշողություններ ունենք ու ես միշտ ուզում եմ Արցախը ավելի, նու կոնկրետ կյանքիս էս փուլում ես ուզում եմ Արցախը նաև այդ տեսանկյունից միշտ հիշեմ, որովհետև հա ցավը իլալա ու այդ ցավը հիշելը պարտավոր ենք մունք, բայց նաև պարտավոր ենք այն ամեն ինչը հիշենք, ինչի շնորհիվ մունք կանք։ Հա։ Այդ հենց այդ մասին ունի ուզում ավելի շատ։ Ես վեր եշում քու նկարնետ ու վիդեոնետ տպավորություն անում անկեղծ ասիմ լի, ստի ջերմա տա ինձ դա շատ վեր պեն չի փոխվալ, որտեվ դու ձեր Ասկերանա տան անել ես լա նույն վիդեոնն անեիս, ձեր այդ ջերմ ընտանիքը, իրեք տղա, մաման, պապան, այդ ժնգյալավ հացի արարողությունը, հաց սարքելը, ուն դղել է, էլ ստղել է, էլ։ Փոխենք սես ա զկռնա։ Քինիս ին քլաքղեիս, բիրումս ածում ճուվրաները, դունյում պենյումը, պատարը տիրևածում կխեն ծառան կախտամ։ Հսնում ափփկում, հաց հանը ետը տանումս թուրունը, միտքե մի ոսկե, ասաղ ծմռնը զկրտ թողնք անում։ Շատ դեպքերում հասկանում վեր շատ-շատ կարևոր ա վեր այդ մարդիկ նաև նույն ձևին մնացալ, դուզ այն ակում ամա կտրում ա ասում ա սա իմս չի, էս մինը կա վեճ է, մինը կա վեճ, բայց մին ձևի այդ մթնոլորտը այնքան կարևոր ա ու ես այնքան ուրախ եմ վեր ձեր տանը կա այդ մթնոլորտը, չնայած կարող ա կադրից դուրս պատար ցավն էլ ա ավելի շատ, արցունքներն էլ ա ավելի շատ, դու փորձում ես գոնե այն լուսավոր կետերը մատուցիս վեր էս մարդիկ ապրում են։ Ոչ մենք մի խրեկ ավելի էս պեն կուլիսներից այն կողմ պատմիս, հունցք զգում ձեզ, մամատ, պապատ արդեն կամաց-կամաց հարմարվում են, թե չէ, թե այլատի դժգոհ մա վեր յուրան տենակը չի, յուրան մթնոլորտը չի, խոհանոցը չի։ Այնքան ճիշտ հարց տամ, որովհետև այս վերջերս նաև դրա մասին էլ ա մտածելիս, ինձ հետ է Երևան հարմարվելի խնդիր ի սկզբանե ելել չի, որովհետև ես ուսանողական տարիներս եմ ստեղ ապրալ, իմ շրջապատը սա ստեղ նաև այդ տեսանկյունից ու լիքը ընկերներ, Երևանը ինձ հետ անծանոթ տեղ չի, չնայած մծ ֆանատը չում էս քաղաքին, բայց ծակը ծուկը է պենե էլի վեր գիտում լի։ Տա միգուցե պատար հեշտացրել ա մզտե ինչեր հարցեր լուծելը, որովհետև մունք լահատուսինք եկալ իմ ընկերների շնորհիվ գրեցանք արագ տոն ճարինք, տովարվինք, մինչև այդ հարցերը կամաց-կամաց կլուծինք։ Հունցը լող արցախցիք դի մեր ընտանիքը այդ սկզբի մի տարին, երկու տարինա շատ տաք ենք լի, հələ փորձում ենք այդ հացի խնդիրը լուծենք, կացարանի խնդիրը լուծենք, ու քեզ ժամանակ չի մի հատ մտածիս, այս ինչ թողալ դա։ Բայց նաև շատ հաճախ ես դա նկատամ, իմ ծնողներիս իրավեր ոնց են սուսած, մինես տեսնում են տելեֆոնի միջին ինչ է պենեն թերթում, գիտում ես վեր տա մեր տանը նկարնեն ա, վեր պապան վերջին դուսկես նկարալա կամ բուստան են նկարնեն ա։ Վերը շատ պկասում։ Հա, վերը շատ իրանց պկասում ա, կամ մաման աշակերտներ են նկարնեն ա, որովհետև ինքը 23 թվի այդ սեպտեմբերին առաջին դասանցիներին ա ընդունալ ու ընդամենը 19 օր ալի նոտնեն գործալ, իրանց դա շատ դիժե ա մարսվալ, մինչև մենք էլ այդ խոցն այդ կապի մեջ ա։ Թեկուզ մեր Տիգրանը, իրան հետ էլ ա բավականին դժվար լինում որոշ հարցեր, օրինակ սեպտեմբերի 2-ին կյամ ասում ա, պա դասատուն ասալ ա, որ սոր Արցախի օրն ա, կամ էս մին դասատուն ստի ասալ, կամ սեպտեմբերի 19-ին խոսալ չեն սրա մասին եւ այլն։ Բայց այդ էմոցիաները իրանք մի պահ կիլան են, բոլորիս մոտ են կիլան։ Ու մենք ասում ենք հերթի մեջ ենք տեսնանք ու ալի մեր մարդ հա, մեր տոնը հիբ ենք տեսնլան մի հատ նկար ու այդ տոնը վեր տեսնանք տղան նաև շատ բենափոխվել, որտեղ մարդ կա տեսնում է իրան տոնը կա վեճ, մի փոքր ավելի շատ է այդ սկսում հարմարվելու վեր, հա, ստիպենալի տեղ չունիմ։ Մարդ կա վեր տա այդ հույսավն է հələ ապրում։ Մզետ է տա ասել չում այդ հույսը կորալ ա, բայց նաև դիչլի վեր անընդհատ ենք սպասում ենք մին պենի, որտեվ դե պատասխանատվության զգացումը նաև շատ է, որտեվ համ ջահել ենք հələ իրեքս էլ, համ պատասխանատու ենք մեր ծնողների հետ, ու ուզում ենք ամեն ինչ արածենք, որ այս դժբախտությունը որ մծնատ պտահալ ա բոլորիս հետ, պատվավ դուս կյանք դրանա։ Ու մաման հա, ժինգավ հացը թխում ա, պապան էլի ուրան հարցեր ա, գիտամ, ճուկուն քինա բռնե, փորձի այդ Դուք մամուն հետ իմին զբաղմունք էլ եք ճարալ, շալը մատալը։ Հիմնականում մամուն հետ իմ հանդիպում, այդ շալն է այդ բենելիս ու են վեր տպավորությունա վեր հատուկ տի քրավ այդ կնգտալան դուսկելի առիթ ունենա շաղվե։ Այ տա օ իշ պատմություն է, շոնը մուն կոզ չենք պիրի տա եկալաչերես նրա մասը սա պահալ ենք, մաման շատ դեմ ալար, բայց մենք Ինքնապահում։ Հիշում, հա։ Ինքն դաստիարակում, հա, սովորցնում ա ինչ ոնց, իրան այդ դասատու էությունը նաև տեղալի դրսևորում, բայց հա, մենք էլի մաման տանը աշակերտներն այդ գործ անում, որոշակի բաներ հին կյանքից փորձում ենք վերականգնենք, լի։ Իհարկե նույնը չի, բայց որոշակի տարեր պետք է արդեն կյա։ Կուրկուտ օտելա պիտի օտինք։ Գիտեմ, ժինգյալով հաց թխելա պիտի թխենք, ժենգյալը քաղել հետո ժինգյալով հաց թխելա տի պիտի անենք, ոչ թե քինանք շուկայից առնենք։ Հա, տիպեները անում ենք։ Կամ բնություն քինալնա, խոտեր քաղելը, խոտաբույսեր, թեյերի հետ է։ Հա, տիպեներ անում ենք, որովհետև դա նաև կարևոր է մեր հոգեկան առողջությունը վերականգնելի հետ։ Իսկ դրա մասին դիչ վերստիս կրեսլոյ նստած պիտի մտածես, այս քինամ հոգեկան առողջությունը դյուսնիմ։ Դի չի։ Որոշակի պեներ պիտի անես, վեր կյա, ու որոշակի պեներ նորից ամենապրիմիտիվ մակարդակում է։ Հող են նոտ գործանելա, կետը քինելա, մի պեն վերքս հիշեցնում է նաև դեղ։ Հա, այսինքն նուրբ հարց է, բայց պետք է նաև դրա իրագործանենք։ Այդ հոգեկան առողջությունը վերականգնելը նաև շատ կարևոր է այդ համայնքի հետ հանդիպմամբ։ Ուզում հասկանամ, ինչքանավ են ասկերանցիները համախմբված, արդյոք հանդիպումներ ունենում եք, թե արդեն շատ եք ցաքուցրիվ, հարևաններ, համաքաղաքացիներ, կա այդ համայնքային կապը։ Ինձ թվում է հունցը շատերը Արցախից դիել ասկերանցիները այդ ցաքուցրիվը կա, բայց նաև կա այդ համայնքային կապերը հատ, օրինակ գիտում ասկերան դպրոցի ուսուցիչները շատ շուտ են հավաքվում մամանքինա կոլեգաների հետ շփվում են։ Բացի դրանից մեր անմիջական հարևանն են, օրինակ շատ մոտիկ են գնալ, մենք նույն փողոցի ենք գնում, Վաղաշյանի մի ծայրում իրանք են, մի կողմում ենք, հանդիպում ենք էլի դի, ու նաև մնացած հարևանների հետ էլ, եթե ոչ անձամբ, ապա հեռախոսով կապը կա, հա, այդ տեսանկյունից։ Համայնքի կապը, այո, շատ կարևոր է, որովհետև դա մեզ հնարավորություն է տամ դեռ զգալ այդ իմ ասած ինչի միջով անցնկած հա, բայց դրան համատեղ նաև շատ կարևոր է, որ մենք այդ համայնքը ստեղ էլ ձևավորենք որոշակի արդյունքում, չնայած ես այս բառերը շատ սիրում չում, այդ ինտեգրացիա, ադապտացիա, ադապտացիա, ասիմիլյացիա, շատ բառեր կա, ամեն մինը տարբեր ձևով ուզում եմ ձեր օգտագործել, բայց դա էլ է պետք, որովհետև եթե մենք առանձնանանք որպես համայնք, դա էլ տանում է որոշակի ստիգմավորման հետագայում։ Պետք է փորձենք բալանսը ճարենք։ Ու բալանսը չի նշանակում կամ Արցախ, կամ տեղացի, տեղացի կա այնի Վանաձոր, Գյումրի եւ այլն, այսինքն պետք է ամեն ինչին մեջ քունտելի ճարես ու այդ դա շատ լավ օրինակ մաման այ Մենգյանում, մեր հարևանը հյուրնա շատ մոտիկ է արդեն Արցախի բարբառ սովորցնում, ինչ է պեներ այրած նստասորցնում, միասին ուտելիք են պատրաստում, ու դա ինձ է շատ լավ օրինակ է, որ կարելի է նաև ստիլի ու դա եմ նաև մստ առաջ տանելու այդ հոգեկան առողջացման ճանապարհով։ Բայց այո, նորից վերադառնալով հարցից, շատ շեներ կան Արցախից, որ իրանց կապը պահում են միջոցառումները պենա, ու ստի կողքից ես ասում, դժ լա պենա, կարելի է մունք էլ անենք, դե բայց դա դե պատարմած ռեսուրս է պետք, էներգիա, ժամանակ, բայց հա, լավ միտք է, կարելի է մի հատ փորձած ասկերանցից էլ հովակած։ Գիտեմ, Թաքիզան կման վեշ մի կարել չէ, գործը ձերքը երոնը։ Ես ասում էլ, ասկերանցը բակային ակտիվ մարդիկ են։ Ես նաև նկատալում վեր ամեն ռայոն ոնե յուրան ստի ասած լրատվականը ու վերը ավելի շատ մարդկանց 23-ից հետո հվաքում ա ցավի շուրջ։ Մենք երես տեսնում օրինակ Ասկերանաբերդ կիրում ա վեր ցավավ նշում ենք վեր մեր համաքաղաքացի ես ինչ այլևս չկա եւ այլն։ Ինքը շատ ցավոտ պեն ա, բայց էլի համայնքը միավորող պեն ա, որտեվ ուրախությունը ինքը շատ լավ պեն ա, բայց ուրախությունը ոնե վեճ միավորման այն մասշտաբը ոնց վեր ցավն ա միավորում ու մարդիկ կարող ա հարսանիքներին այդքան ուր տեսնան վեճ, որտեվ տա ֆինանսա, տա ճոխությունա ինչ որտեղ, բայց մարդիկ սկսան ուր տեսնան նաև այդ ցավի շուրջ, ասենք ինչ որ մեկը մահանում ա, իրանք պարտավոր են իրանց զգում քինան ու կողքից էլ նաև տեսնում են մյուս համաքաղաքացուն, համագյուղացուն։ Շատ աբսուրդային է հնչում, բայց երևի էլի իմ պատմած մաման ու իմ սկեսուրքեցան պանիխիդա, դե ստեղ պանիխիդա է դեռալ։ Մեր կողք է ինչին է մռլատոն։ Մռլատոն, հա, դե տոն էլ չի, դա հատը երևի այդ տոն բառն էլ չեն օգտագործում։ Եկան ինձ էլի շատ երջանիկ են եկալ ու հասկանում չեմ ինչ է կատարվում։ Պարզում ա վեր հազար ներողություն լի շատ դեպքերում այդ հանգուցյալը մնում ա ուշադրությունից այն կողմ ու մարդիկ վերջապես տեսնում են իրեր երջանկանում են նրանա վեր տեսան այդ իրանց համաքաղաքացուն, իրանց հարազատեն ու շատ դեպքերում այդ հնարավորությունը ինում չի ու Տաթևին ասած հենց տեղ է այդ հնարավորությունը ստեղծում յուր տեսնալի։ Բայց քանի որ լուսավոր բեներից սոզում խոսիս, Աշոտ, ուզում տեսնամ, վեր ասում սոզում Արցախը ավելի լուսավոր, ավելի պայծառ հիշինք, դու հունց ես հիշում քու բաժին Արցախդ, քո այդ պայծառ Արցախդ, վեր ասում ես ամենաշատը ինչն ես դու հիշում։ Ես են ամտկումս տարբերակում գիտում, տեսնամ դա ես ասել, դա չէ։ Դե գիտեմ, էլի պիտի ասեմ, որ երկու փուլի ա ինձ դա բաժանված, որովհետև մի փուլը իլալ ա մինչև ես տեղափոխվամ Երևան սվրել, և մի փուլը իլալ ա, որ ես եկամ հետ Արցախ ու եկալ չումասկյան, օրիշ տեղում կեցա։ Ու այդ օրիշ տեղը իմ կյանքում շատ մեծ Հա, դե դա է մտածում։ Շատ, շատ, շատ մեծ դեր ա ունեցալ այդ կոլխոզաշենն ա, ու ես տեղ հայտնվում եմ Դասավանդիր Հայաստան կազմակերպության միջոցով ու տեսնտուալ շենումը 2 տարի անգլերեն ու հասարակագիտություն ու ես այդ պենամ կեցալ ներքին համոզմունքով ես ակյամ տասը շենը փոխեմ անունն բռնած քինամ կախոզաշեն ինգեմ չէ մի նորմալ անուն տինի մեջ շենին եւ այլ եւ այլ հա այդ մտածմունքը սիլալ ա մեջս, բայց ես այդ շենան դուսում եկա որպես կոլխոզաշենի պատվավոր քաղաքացի հավաքանու որոշմամբ ու դա շատ պեն ասում է թե այդ շենի ինձ ոնց է ինչքան ա փոխա։ Բացի դրանից ես նաև երբեք կարող չեմ ուրանամ Ասկերանում ապրած իմ երջանիկ պահերս, որովհետև Ասկերանը ինձ որպես մարդ ձևավորելու այդ օր ոսնալի լա շտեղ ես ծնվալում, շտեղ մծացալում, ձևավորվալում, ի շնորհիվ մեր բոլոր հարևանների, բարեկամների եւ ամենակարևորը իմ ուսուցիչներին, ում ես միշտ շնորհակալ եմ, որտեվ ես Ասկերան ստացա իրոք հրաշալի կրթություն։ Ես դրան ապացույցներում ես վերջերս նկատա, երբ որ դուք իրեք եղբայրներով կեցաք ու ձեր անգլերենի դասատուին ուրխցրալըք, ծաղկեփունջը տվա, նկարվալըք, խոսալըք, օրը կանցկցրա միասին, ինձ էդի դա շատ ստի օրինակելի վարքալ է, որտեվ ես վստահում վեր շատ դասատվեք են կարոտում իրանց հոխորցը ու շատ-շատ են ուրխանում, երբ որ իրանց հոխեքը իրանց հիշում են, գնահատում են, իրանց այն աշխատանքը տարիների վեր դղիլալ է, դա կորսված չի, դա այսօր տուվս վեր կոնֆերանսներիս միջազգային, եթե դու այդ ձևով անգլերեն լավ սվեած չի, պարզ չի, տիկիներ, թային էլ չէր ու դա էլ է շատ-շատ կարևոր բան։ Հա, իրական մունք շատ շատ մեծ դեր ենք տվել մեր ուսուցիչներին միշտ։ Միգուցե դա նաև նրան որ մաման էլ է ուսուցիչ ելել այդ նույն Դա հաստատ դրան էլ է։ Բայց դասատվող խոխեք դուք ես գիտեմ։ Այդ շատ կարևոր է, լի մզատեմ մեր ուսուցիչների տված գիտելիքը կարևոր է ու ես միշտ շատ պատվամ նշում, որ մի Շուշան աշակերտն եմ, գիտեմ, մենք Գաբրիելյանի Ձիկին աշակերտն եմ, որ ֆիզիկայի համար սովորցա։ Մի խոսքով շատ եմ ուսուցիչները, բոլորին հատ-հատ կարել չում ասիմ, բայց Ասկերանի դպրոցի բոլոր ուսուցիչները իրոք արժանի են, որ իրանց հատ առ հատ հիշից լի, որտեվ իրանք իսկապես այդ կրթության կրողն են ելալ ու այդ արժեքների կրողն են ելալ մս սովորցնելից ու դա շատ մեծ ազդեցություն է թողում կյանքում։ Այն կարգի վեր դու տակի զետի պատճառա դրավ է, հետո դասատու դառնաս, թատա զուգադիպություն ա վեր իմ մասին դու պատկերացրալ էլ չես։ Վեր ասիմ, երբ է պատկերացամ ես դասատու եմ գործնա, սոտա, մամուն էլ հալաղացում ուզեցին, դասատու չես գործ ամենը, այդ մտածելակերպը ելալ ալի, ու կոլխոզաշ եղել քեցալում դղում հասկացա, դա ինչ դիժեր պեն ալի, ինչ պատասխանատու պենա գործ անելը խոցնը հետ։ Ավեր ամեն ասած բառդ կար է շատ մեծ ազդեցություն ունենա այդ ուխեն կյանքում։ Դե դու մենք ինձանա լավս գիտեմ արդեն դու քունդ ավելի թարմա կպատկերացնես լի այդ level-ը շտեղ է, սահմանը նաև շտեղ է, այդ խոցնատունց պիտի շեֆիս, ինչ պիտի անես, որտեղ ես քեցամ հսա մինշեն շտեղ ելալ ընդամենը 35 աշակերտ ու ես սաղին պետք է տեստայի սաղ շկոլեն ու շատ շոկային է ել ինձ դե, որովհետև ես դե մտածամ ասամ դե եւի հեռու շենա, գիտեմ, պատակաղա զարգացած չինի որոշ բենում, բայց քեցամ տեսա այդ խոխեքը Ստեփանակերտա կամ Երևանա խոցան ավելի լավ են կենվում, ավելի լավ են ամեն ինչին տիրապետում, ավելի լավ են սվերում ու դա ինձ մոտ շատ ավելի նորից մտածալ այդ պատասխանության լևը, որ չէ, ես խոցնա դիչի վեր դու եկալս Վեշ մի մատների արանքով լավ էլ պիտի գործանիս։ Գործանիս նայդն է։ Ու դա հա առաջին շոկերից մեկն է, էլի, որպես դասատու գործն է, որովհետև քեզ թվում է թա քու նստած քու ռճիտ նստած խողեկիդ ինչ որ պենակ կարող է այն չինին, թերություն լինի, բայց պարզ մա որ չէ։ Ու դու սկսում քու մեջ այդ թերությունը գտնել, ասում ես տեղում ես խեստի մտածած է։ Խեստի եմ մտածալ, ես խողեկես դիմն է։ Ու այդ խողեկի քեզ արդեն մոտիվացնում են, որ դու ավելին անիս իրանց հետ։ Այո, վստահ ավելին են սկսում պահանջելը, ավելին են ուզում ստանան, ավելին են ուզում գիտան ու դու օրից ձև չունես, քան թե դա անելը։ Ու իմ խոխեքես, գիտեմ, չունի, ես իրանց շատ-շատ եմ սիրա, ու իրանք այդ մեր ըրած աշխատանքի արդյունքը միշտ ցույց են տվում, միշտ։ Մենք ես աշակերտ եմ վերին Ամերիկայի արդեն սվերեմ նարեն, աշակերտ եմ վեր ամերիկյան համալսարանն սվերեմ, բայց դիժեր ճանապարհավ եկա, որտեղ մի հատ Իսրայել ա ընդունված, կեցա Իսրայել, դրան եկա նորից տեղ, աշակերտներ ունիմ, վեր ստղեն տարբեր համալսարաններ եմ սվերում ու իրանք այդ դրա վառ արդյունքն են, վառ ապացույցն են, ինչքան կարելի է փոքր գյուղը ինչքան մեծ երազանքներ է մարդկանց մոտ առաջացնում ու ինչքան հնարավոր է այդ երազանքները իրականություն դարձնելը։ Ու ես միշտ շնորհակալ եմ իրանց, որ ինձ հնարավորություն տուալ իրանց ճանապարհի մի մասը դառնամ, որտեվ մեծամտություն չթվա, բայց ես նաև վստահ եմ, որ ինչ եմ ինքը տորը իրանց ճանապարհի իմ ներդրումն էլ կալի։ Որտեվ իրանց նաև պետք է ելել հավատացած ու թև տված և վստահում որ դու այդ թևերը տված, տատա իրանք այդ թռիչքը իրականացրան։ Իրականում ուսուցչությունից խոսում ենք, այլ կարգի պերնքանում պայծառան մկտրայտի ուզում չում թեման փակին, քան հատկապես վեր Աշոտը մենք էլ ա շարունակում արցախցի խոխորցն է դուրյան աշխատանքը ու կոզին մի կուճիր նաև դրան անդրադառնաս, մենք ինչու դասատու ես։ Հա։ Մենք դասատու չում, տարա փոխվալ ինձ հետ է նաև 23 թվից հետո։ Հիմա ես ղեկավարում եմ Դասավանդի Հայաստան հիմնադրամի կրթություն արտակարգ իրավիճակներում ծրագրերը, ու մեր աշխատանքի հիմնական թիրախը Արցախից տեղահանված երեխաներն են, բայց ոչ միայն։ Եթե 23 թվին մենք սկսանք արտակարգ կրթությունը թիրախավորելով հենց արցախցի երեխաների սոցիալ-հուզական իրավիճակը և հոգեկան առողջությունը, երկրորդ տարում սկսանք նաև ակադեմիական կրթությանը որոշակի ուշադրություն սևեռելը, հիմա փորձում ենք ինստիտուցիոնալ մակարդակում որոշակի փոփոխություն անել կրթական համակարգում երկարօրյա դպրոցների վերափոխման մոտեցման, որովհետև երկարօրյա դպրոցները կան Հայաստանում, բայց իրանք դպրոցները միշտ չի որ ճիշտ են օգտագործում ու մեթոդաբանություն չկա, մենք դա ենք նաև որոշակի փոփոխություն ենք բերում։ Աշոտ, ես ինչքան հասկացամ, դա ավելի ցածր օղակի, տարական օղակի հետ է, և վեր քինամը շկոլ, հասկամս վեր շատ կարևոր է վեր այդ օղակում ավելի լավ աշխատանք տարվե, որպեսզի հոխակի ավելի մոտիվացված լինին։ Դու ինչ տարբերություններ ես զգացալ ու արդյոք այդ մի տարվա աշխատանքից հետո զգում ես որոշակի փոփոխություն։ Ճիշտն ասած, առաջին տարում մենք թիրախավորել ենք առաջինից մինչև 9-րդ դասարան գտնվող արցախցի երեխաներին ու իհարկե տեղացիների հետ, որպեսզի այդ առանձնացման խնդիրները լինի վեճ, ու մենք այդ տարի աշխատանք հոգեկան առողջության շուրջ ու նաև ոնց ասած այդ սոցիալ-հուզական ուսումնառությամբ մենք իրancs հետ աշխատալ, մենք շատ ծանր դեպքեր ենք ունեցել, անկեղծ պիտի ասեմ, մենք Արցախից խոխայել մեր տեսադաշտում ու հյուր կողքը մուտիզմ առաջացավ խոսելիս չլա խոխան վախից, մենք խոխայել վեր դպրոցական զանգից հելա վխելից կամ անընդհատ պարզապես լացինելից հելալ, հարմարվելիս չլալ, ոչ միայն շփվելիս չլալ կամ պապան զոհված ալալ դպրոցում ոչ միայն այդ գրելիս չլա շփվել, առանձնանալից ալալ ու դի շատ դեպքեր ալալ, դեպք ալալ վեր խոխան տասալա դասարանցու մահը, դրանից է նաև ազդվել ու խնդիրներ առաջացան մոտը։ Ու այդ ամեն ինչի մեջ, երբ որ մենք աշխատում ենք խոցը հոգեկան առողջության հետ ու որոշակի աջակցություն ենք ցուցաբերում իհարկե մասնագետի կողմից, շատ կարևոր է նաև շեշտել այն, որ մենք միշտ հաճախ միշտ խոսում ենք նրանից, որ այս խոխեքի պատրաստ չեն լել այս հարվածին, բայց մենք դրա հակառակ կողմն ենք պես թողում, որ կրթական համակարգը կամ ուսուցիչները կամ հյուրընկալող համայնքը եւս պատրաստ չի լել։ Ու տեղ հարց առաջանում լի, օրինակ խոխան եկալա դասարանը, ու ուսուցիչս, որ երբեք նման դեպքի հետ բախվալ չի, բա ինչան իմ ես։ Ու տեղ շատ կարևոր է նաև որ երկկողման լինի այդ աջակցություն և այդ ուսուցիչներին բացատրենք, որ ստի պիտի անենք այս խոցնատ և հակառակը։ Կամ ես միշտ մտածում եմ, որ մարդ չվնասելու սկզբունք աղագործամ, ինչու եմ իմ պենը վերանմա, իմ ենթագիտակցության մեջ նստած է, որ լա պենում անում, բայց այդ լա պենը կարող է վնաս բերի։ Օրինակ, ուսուցիչը խոն ասում է, դու բարբառով մի խոսա։ Ինքը մտքում վատ միտք չոսում, ասում է, բարբառով մի խոսա, որ հարմարվելի է խոցնա տարբեր վեճ, բայց դա շատ մեծ վնաս է իրան հետ կրում։ Բարբառի անհետացումն է, խոն ինքնության կորինն է կամ անվտանգ միջավայրի պակասն է խոն հետ է, ու այդտեղ շատ կարևոր է այդ ուսուցիչին բացատրել ոնց անես։ Բայց երբ որ մենք անց ենք գնում արդեն սոցիալ-հուզականը որոշակի տեղում ա խոխան իրան դպրոցում անվտանգ ա զգում, մենք եկանք նաև եզրահանգմանը, որ այս խոցը մեծ մասը դեռ համայնքում իրանց հյուր ա զգում, այդ մեկ, այսինքն իրանք փորձել չեն հարմարվին համայնքին կամ X խոխան գտնում ա Վանաձորում, բայց Վանաձորի մասին ոչ պեն չի գիտում, օրինակ։ Մենք ամառնում այդ խոցը հետը ճամբարներ ենք հրալ, որ ծանոթացրանք իրանց նոր համայնքներին հետ ու դրանից բացի նաև նկատալ ենք իրանց ակադեմիական բացերը, որովհետև խոխան աշակերտը ոչ միայն պատերազմի արդյունքում ա որոշակի բացեր ունեցա, բայց նաև օրինակ Ստեփանակերտում սվերող խոխան բլոկադայի ընթացքում որոշ ժամանակ դասի քեցալ չի, ցորտալալ և այլն։ Դրանից առաջ 20 թիվ, դրանից առաջ COVID ու պատկերացու 5-րդ դասարան գտնվող խոխան այդ 5 տարիների ընթացքում անընդհատ դպրոց ա բաց թողալ, կետերով, ու եկա մի պահ եսա, որ 5-րդ դասարան սովորող արցախցի խոխա կարող ա ինի, իլալա, որ տառերը գիտում չի։ ու դա իհարկե որոշակի գործողությունի արդյունքում ալի տի հսալ, այսինքն այդտեղ մեղադրելի բան չկա, դա ոչ թե հաշնակում ուսուցիչն է թերացա կամ հյուրընկալող ուսուցիչն է թերացա, այլ պրոստը այդ խեն հանգամանքն է տիա դասավորվա։ Ու մենք սկսանք երեխաների ակադեմիական աճի հետ աշխատելու, ու այո, շատ ճիշտ ես ասում, մենք սկսանք տարական թևից ու հիմա էլ տարական թևում ենք աշխատում։ Ու անցած տարի 2-ից 5-րդ դասարանը, այս տարի 1-ից 4-րդ դասարանները։ Ինչու, որովհետև տարական դպրոցը այն հիմքն է, որ երեխան տանա պիտի շարունակի։ Ու մենք աշխատանք մայրենի եւ մաթեմատիկա առարկաների շրջանակներում, բայց արդեն գրագիտության եւ թվաբանության մակարդակում, այսինքն ընթերցանություն եւ թվագիտություն։ Ու տի շարունակում ենք նայում հիմա, բայց արդեն թիրախում մենակ արցախցիները չեն, որովհետև այդ արցախցիների հետ արած ծրագիրը իրեն լավ արդյունքներն է ցուցաբերել, հիմա թվեր չեմ ուզում ասիմ, բայց այդ արդյունքների հիման վրա շարունակում ենք ծրագիրը ու արդեն փորձում ենք այդ մեթոդաբանությունը, որով աշխատանք արցախցիների հետ, նաև մնացած դպրոցներին բերենք։ Բայց այդտեղ շատ կարևոր է շեշտելը, որ մենք մի կազմակերպություն ենք եւ այդ օվկիանոսի մի կաթիլն ենք ընդամենը, ու որ սա ասում նշանակում չէ մենք սաղ արցախցի խոցունոտ ենք աշխատալ, ընդամենը շատ քիչ տոկոսի հետ, այսինքն գիտեմ 1500 երեխա եղել մեր դաշտում առաջին տարում, դա մեր առավելագույնն է, որտեղ մենք ռեսուրսներ չունենք, մենք մարդ չունենք եւ այլն եւ այլն, հա, այսինքն համակարգին օգնությունը մեր էսա, սրանից ավելը արդեն դպրոցը պետքա կարողանա կազմակերպել։ Բայց նաև արդարության հետ ասիմ կան տարբեր ծրագրեր, օրինակ Համաշխարհային բանկի եւ դասավանդների հետ միասին հիմա սոցիալ-հուզական ուսումնառությունը ներդրվում է 450-ից ավել դպրոցներում, ու Համաշխարհային բանկը այս վերջերս մի հատ հետազոտություն արա, կարող է թվերում սխալվեմ, բայց էլի ասում է, որ արցախցիների երեխաների 80%-ից ավելին դեռ բարձր սթրեսային մակարդակում է գտնվում, այսինքն ինչքան էլ ակադեմիական հիմա կարևորվ է, պետք է նաև կողքից այդ սոցիալ հուզական ուսումնառությունը կիրառվի, շարունակենք այս խոցը հանկարծ տեսադաշտից բաց չթողենք։ Աշոտ, քանի որ խոխոցն հտս գործանում, գիտում թա քեզ էլ են այս հարցերը որոշակի տամ խոխեքը, վեր գիտում եմ վեր Ղարաբաղցա ես, բայց արդյոք պատրաստ ես ինում սկանաս ու եթե իլել չի իննեն այս տիմին պեն հունց կպատասխանից այն խոխեն վեր քեզ պատասխանե հարցնե ասե բախես տեղնք խե օնինք վեճ Արցախ եմ Արցախում չենք։ Ճիշտն ասած խոցը նա պետք է անկեղծ լինել։ Այս պարգայի իմ անկեղծ պատասխանս իննանա ես էլ չեմ գիտում։ Բայց քանի որ ստեղ ենք, պետք է դի ապրինք, դի սվերինք, դի կրթություն ստանանք, ու մի օր վնը կենանք, այս հարցը տալի կարիք չինի, որովհետև ենք Արցախում։ Ու իրոք անկեղծությունը ստեղ դիա, հա, ինչքան էլ ռացիոնալ մակարդակում փորձեմ պատասխանը ճարեմ ինա, ոչ մի սեգյոն չենք, մուխ ենք ստեղ։ Աշոտ, շնորհակալություն անկեղծությանդ հետի եւ մզնը հետ եւ քու խոխորցնը հետ։ Ես շատ ուրախում վեր մենք կան Մարիամին նման ու քիզ նման դասատվեք, հոգավ դասատվեք, վեր հասկանում են վեր յուրանցանա կախված ա խոխին ապագան։ Ես էլ միշտ վեր հիշում, ես հունցում ստի տռալ, մխելա դասատվեք կա օրանք տեղյակ չեն, ինչքան մծ դերն ունեցալ իմ կյանքում, օրինակ կնելալ ինձ էդի, որտեվ լիչի վեր ամեն ուսուցչի կարմս ռիսկը սանում, քյաս այսիս դու այս ազդեցությունս թողա կամ այն ազդեցությունս թողա, իհարկե էլ հակառակը նաև ուսուցիչներ վեր ոչ այնքան դրական են ազդալ, բայց ես ուրախում վեր կա դասավանդիր Հայաստանը ու հարակից նմանատիպ ծրագրեր վեր ոչ միայն սվրցնում են խոխին սվրցնել, այլ նաև սվրցնում են խոխին հասկանալ ու մոտիվացնել, թող համ Մարիամին, համ քո աշակերտներդ այդ ծրագիրը ինչ վեր դուք կանում խոխորցը միշտ թև տա ու այդ թևերով թռչին քինան հսնին իրանց տները։ Ձեզ էլ շնորհակալություն վեր մզնը հետք, շնորհակալություն վեր մինչև վերջ դիտալք մեր քաթը, եթե այսքան վաղ եշարկում մինչև մենք լայք ալ չեք, անպայման լայքեցիք, իսկ եթե սրանից հետո մոտիվացվալք եւ ուզում եք նաև աջակցիք ոդքաթին Ռեարմենիում կամ Պատրեոնում, ապա հղումը միշտ ներքևում այնում, կարիք միանաք։ Հետո Մարիամ։ Այսքանը դե։ Շնորհակալություն հայտնին գործարար Ալիքին վեր անշահախնդրորեն 2 տարի է արդեն դռնում մազա տրամադրում տաղավարը եւ այսքանը։ Լավ կացեք։ Եվ նաև մոռանում չենք այս մեր սիրուն կովթոցը մասին վեր սորկեցանք շունչ բրենդից, եթե ուզում եք արցախյան շունչը զգաք ձեր մարմնի իրան, անպայման։ Ստի ղաշ ենք պինել գալի։ Հա, էս ամենակ սկիզբն եք լի տեսնում, վեր շրջվում ենք, դեռ հասե էս նույն պատկերն է, տատիկ ու պապիկին, իրանք ունի նաև շատ այլ տեսականի, նաև իրանց էջն ենք թողում մեր, ոնց է կոչվում են տակին տենը։ Չէ, նկարագրության։ Նկարագրության դաշտում նաև կարիք ճարիք իրանց, всё։ Դա փիս պենա, թա լավ։ Դա լավ պենա։ Սիրում եմ քեզ, Մոնիկա։ Սիրում եմ նոյեմբերյանը, Մոնիկա։ Մարիամինը նախդդի։ Պատվադիտի աստվածուհինը։ Ես թե ինձ ես ասում պատվադիտի աստվածուհի։ Քու հա, քու ձայնը պատվադիտի։ Ես կարիմ սեստի նստի։ Ես կարիմ ստի նստի։ Դի չի վեր պիտի լացինինք։ Պիտի չի, բայց ես խոստանում չեմ։ Պիտի չի, բայց ցանկալի է։ Երևի իմ ճնանչած ամենավառ, ամենահյութեղ կերպարն է։ Սորվա մեր հյուրը իմ ճնանչած ամենագունեղ կերպարն է։ Ինչ ես ասում։ Գունեղը նման է, պրոստը։ Շատ ճիշտ բառեր։ Գունեղը լավ ալա, սո լավ հանգստանում։ Բայց առասի։